Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Երևանի Աջափնյակ վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք հիշյալ կուսակցության համակիրների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Փողի բազար մի արեք։ Մենք բազար չենք անում, բայց տալու ենք, էլի օգնելու։ Ես մեր շենքը անգիր գիտեմ, շենքի լիազորն եմ եղել, շենքի նախագահն եմ եղել ժամանակին։ Սա տներով անգիր գիտեմ։ Հա, դե հեչ։ Ես էլ մեր շենքը լիազորի նման կին եմ, այդ դրան եմ դրել։ Այս լալերի շենքը լալան է, ուժեղ է, այն մի շենքը մի հատ փոքր թեթևակի կա, ալը մնաց 6 հոգի էլ պիտի ճարենք։ 6 հոգի Էդգարես բանի շենք, Էդիսոդի շենքերը, 9 հարկաները պիտի առնվազն մի հոգի էլ ճարի, որ աշխատի։ Մի հատ մտքով չի անցնում, մի հատ կոնֆետ բերի։ Չեմ բերի, տոսիկն է քունը։ Արա չես տենում, ժողովուրդը գանդոնացել են։ Հիմա ինչ անենք, Ինեսկային էլ ես տանը բերելու, աշխատացնելու, ասա։ Թող գա, հա, Ռիմայի հետ էդ հան երկուսը լավ է, էն էլ թու էդ հան դեղ 15 հոգի կբերի, ասա հայատնել իմ 4-5 հոգի էլ մենք ընտրող ունենք, մարդկաց դες կօգնի էդ հան։ Սաղին, այդտեղ ով կա, չկա, ծանոթ, սաղին քանի հոգի գրի բեր, որ բանի ժամանակ էլ ասի, Հենդո ջան, գիտես, քան բարդ է։ Ընտրության ժամանակ պետք է սաղին հանես, սիպիրները թան ընտրելու։ Ասա էդ էլ կանում։ Ասա էդ է, մեր ճարը էդ է, ուրիշ բան չկա։ Հենդոներ կբերի, մի 10-20 հոգու թուղթ ասի, բերել է, բերի վաղը։ Չէ, վաղը մոռաց, այսօր նոր կարանք, որ խոսք ենք տալ, մի բան կանենք այսօր։ Չէ, ուրեմն չէ։ Այս շենքը քեզ քու համար, այս 5 հարկանին 173-ը։ Քանի հոգու կարաս բերել, ասում է 10-12 հոգու։ Էդ Ռիմային ինչքան է տվել։ Ոչ մի։ Հա, չի տվել փող։ Ախպեր, դե լալերի շենքը 100,000 է։ Հիմա 70 տվել եմ մեկին արդեն։ Հա։ Չէ՞։ Մնացել է 30։ Հիմա իրան կտամ 31, կամ ուրիշին կտամ, կամ Ռիմային կտամ։ Համար այս կնգա համար, այս կնգան էլ պասլատարինք, ասենք Հենդոյին տվեցին, այդտեղ մնաց 30,000, չէ՞, մի շենքին։ Ապրես, մարդ ասում է, քանի շենք ունես, 9 շենք ունես, 9 շենք անգամ 100,000, ամեն մի շենքը 100,000։ Ուզում ես երկու պատասխանատու դի, ուզում ես մեկ դի, կիսի, ինչ ուզում ես արա, ախպեր։ Դա տրա չեն նեղվի, չգիտեմ ոնց են։ Ժենյան ինչքան է տալ, 50։ Չէ։ Հա։ Ժենյան 100 կտա։ Չես գալի, արա, դու քեզ գլուխ չարա, դու էս անես թեյ անես։ Հա, հա, արա, փող ոչինչ չի։ Ոնց որ։ Ասում 150,000 է դա։ Ես 1000%-ով ասեմ, ես մերի հա։ Ես տղան գցում եմ, ես 1000% ասեմ։ Իմացել եմ։ Փող, փող։ Աս, փող է պետք։ Ինչքան է պետք։ 150,000 մարդ է։ Ձեր քանի բնակման անձը ընտրող է։ Ես ու կինս։ Всё, այսպես գրանցում ենք։ Հա, այսպես տարի գրանցում ենք։ Ուրեմն այս շենքը ձեր երկու պատասխանատու է առնելու։ Մեկը դու ես, մեկը ինքն է։ Հա։ Ուրեմն աշխատավարձները 100-100,000 են ձեր։ Հիմա կեսը տվել են, կեսը պետք է տան։ Հիմա քեզի ոնց անեմ։ Ուզում ես, դաժե լրիվ էլ կարամ տան, ոնց ես ուզում։ Դու հիմա ինձ ասա։ Հա, դու վերցու։ Հա։ Կարաս կեսը տաս, կարաս հետո։ Ոնց ա դու, չէ, ոնց ա սիրտը։ Բայց միանգամից։ Միանգամից։ Վերջ։ Всё։ Ուրեմն ամենակարևորը ընտրության օրը, դες ոնց պետք է սաղին Ինչ ես, էդ հան գործել մեկը։ Զորում քաշքաշ կանեք, ոնց Ծեծելով դուռը, այս Խոսը։ ծեծելով, Տենանք, ինչ կարանք անենք։ Պետք է բրդենք սաղին ընտրության։ Այո։ Հիմա 62 ձեն կա ձեր շենք։ Հələ գոնե ամեն շենքից 40 ձեն որ հավաքենք, Կդզվի։ Չէ, ես կարծում եմ 70 բդիլի։ Այդ ագարկին էլ բան կանեն։ Վաղը չէ մի իսօր կամ ինչն է։ Ես, չէ, լալերի շենքը եթե ես գրելու եմ։ Քանի հոգին, բայց հրիման բդի լալերից հոգին, էլի կամ էլի։ Նրանց հետո եկավ Ռուդոն։ Ահա։ 32 ձեն գրած բերեց։ Ոչինչ տա։ Ձեն էլ 40 բզիկն է, բա աշխատում եմ, ցուցակը տվեցի, ցուցակով սաղ ես ու ինքը։ Ցուցակը տաս կդզի։ Մալադես, Ռուդիկ այդքան վերբով կարել է, մալադես։ Մալալ այդ տղին։ Իրոք։ Չէ՞։ Էլի մալադես, էլի ճիշտ ժամանակին է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։